Այսօր փորձարկում ենք Mr. Beast-ի շոկոլադները։ Feastables։ Ունենք 3 համ. Սովորական կաթնային շոկոլադ, արախիսովая պաստայով եւ էլի կաթնային, բայց բան կա, այն բրինձի գնդիկներն ամ մեջ է խրխրթան։ Սկսում ենք սովորական կաթնային շոկոլադից։ Տեսքը նայենք, հա, մի հատ սենց է։ Կծում ենք։ Ռազմահատուկ որևէ բան չկա, սովորական կաթնային շոկոլադ 10-ից 8։ Խրխրթան բրինձով տարբերակը։ Նկարը դնեմ էլի, սա ինչ բրինձի նկատի ունեմ։ Գնացինք։ Բրինձի խրթիկները մի քիչ հետաքրություն էին տվել շոկոլադին 10-ից էլի 8։ Վերջինը հուսանք սա մեր ֆավորիտը կլինի։ Ինչու, որովհետև ես peanut butter շատ եմ սիրում։ Գնացինք։ Սալիկների մեջ է peanut butter-ը։ Այս մեկը իսկապես շատ լավն էր։ Իրան վստահորեն գնահատվում 10-ից 9։ Սիրելի Mr. Beast ջան, քո շոկոլադները փորձարկված են։ Ձեզ խորհուրդ եմ տալիս, որ գոնե իմանաք, թե սա ինչ է։ Пока-пока։